Ամբողջ աշխարհում կորոնավիրուսի զոհերի թիվը մոտենում է 20,000-ի, կավարակման ավելի քան 400,000 հաստատված դեպք, 100,000-ը բուժվել է։ Համավարակի օջախը շարունակում է Իտալիան մնալ, այնտեղ մոտ 7,000 մարդ մահացել է, ամեն դեպքում նոր հիվանդների թիվը 3-օր է նվազում է։ Իտալիայի հետքերով է գնում Իսպանիան, այդ երկրում վերջին 1 օրում ավելի քան 730 մարդ է մահացել։ Զոհերի ընդհանուր թվով ավելի քան 3400, Իսպանիան աշխարհում երկրորդ երկիրն է, առաջ անցավ անգամ վարակի առաջին օջախը համարվող Չինաստանից։ Իսկ Չինաստանում աստիճանաբար վերադառնում են կյանքի բնական օնհունին։ Վերածվում են մարդկանց տեղաշարժի սահմանափակումները, Ուհան քաղաքում, որտեղից էլ տարածվել էր վարակը, երեքշաբթի կորոնավիրուսով վարակման ընդամենը 1 նոր դեպք է արձանագրվել։ Իսկ դրանից առաջ 5 օր անընդմեջ քաղաքում վարակի որևէ դեպք չէր արձանագրվել։ Չինաստանում նոր վարակակիրների մեծ մասը արտերկրից ժամանողներն են։ Կորոնավիրուսով է վարակվել Մեծ Բրիտանիայի արքայազն Չարլզը, 72-ամյա արքայազնը իրեն լավ է զգում, ինքնամեկուսացվել է Շոտլանդիայում իր տանը։ Հնդկաստանի ավելի քան 1 միլիարդ բնակչությունը կարանտինի մեջ է, տնից դուրս գալն արգելվում է։ Մինչ համազգային կարանտինի մասին որոշումն ուժի մեջ կմտներ, մարդիկ, մոռանալով այս օրերին սոցիալական հեռավորության կարևորությունը, գրոհել են մթերային խանութները։ Հնդկաստանում կորոնավիրուսի ավելի քան 500 հաստատված դեպք կա, 10-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակում Իրանում արգելվել է մարդկանց տեղաշարժը քաղաքից քաղաք, այդ երկրում զոհերի թիվը անցնում է 2000-ի սահմանը, 27,000 հաստատված հիվանդ կա։ Վրաստանում կորոնավիրուսի 73 դեպք կա, նրանցից 10-ը բուժվել է։ Թուրքիայում ավելի քան 400 մարդ է ձերբակալվել սոցցանցերում կորոնավիրուսի մասին սադրիչ լուրեր տարածելու մեղադրանքով։ Թուրքիայում մոտ 2000 հիվանդներից մահացել է 44-ը։ Ադրբեջանը մինչ օրս պաշտոնապես վարակի ընդամենը 87 դեպքի մասին է հայտնել, որից 10-ը բուժվել է, 1-ը մահացել։ 30 օրով արտակարգ իրավիճակ է հայտարարվել Ուկրաինայում, այդպիսով կարանտինն էլ երկարաձգվել է մինչև ապրիլի 24-ը։ Ուկրաինայում կորոնավիրուսը հայտնաբերվել 113 մարդու մոտ, 4-ը մահացել է։ Նաև դրական լուր մարդկանց տեղաշարժի սահմանափակումը հանգեցրել է Եվրոպայում օդի աղտոտվածության մակարդակի զգալի նվազմանը։ Օդն ավելի մաքուր է դարձել Հռոմում, Միլանում, Մադրիդում և Լիսաբոնում։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։